Նախ այդ մասին այսօր միայն չի ասվել, այլ կրթության ռազմավարությունը երբ որ ընդունվեց կառավարության նիստում, ինքը կառավարության ծրագիր է, որը հիմա գտնվում է ազգային ժողովում, այնտեղ դա նշված է, մինչև 8, ոչ թե ճշգրիտ 8, այլ մինչև 8 բուհերի մասին է գնում խոսքը. Դա մեր ռազմավարությունն է, որը գտնվում է հիմա ազգային ժողովում, համապատասխան քննարկումներից սահմանված կարգով ազգային ժողովի կողմից քվեարկելու և հաստատվելու օրենքի կարգավիճակ ձեռբերելուց հետո մենք ձեռնամուխ ենք լինելու ռազմավարական ծրագրի իրականացմանը, կգրվի նաև գործողությունների ծրագիր, որոնք բխում են ռազմավարությունից, դա կհաստատվի կառավարության նիստում, այլևս կոնկրետ ձեր արդին որոշեց բու փակվել բառը, եկեք չօգտագործենք, ընդհակառակ մենք բացելու կողմնակից ենք, բայց բացել այնպիսի նոր կառույց, որը պիտի զարգանա, որը պիտի հզորանա, որը պիտի համապատասխանի միջազգային չափանիշներին, որտեղ պիտի տրվի որակյալ կրթական ծառայություններ եւ այլն, եւ մրցակցային դաշտ պիտի լինի։ Այս պահին ես չեմ կարող նշել, որովհետեւ չունենք համապատասխան որոշումներ քննարկման եւ փուլում ենք, երբ որ կլինեն վերջնական որոշումներ, դուք անմիջապես կտեղեկանաք այդ մասին։ Շնորհակալություն, այդ աղմուկը բարձրացվել է որոշակի հայտնի շրջանակների կողմից, կարծում եմ հարցը ուղենք աղմուկ բարձրացողներին, տեսնենք իրենց աղմուկը, դեռևս իրենք այդ համոզման են, թե ոչ։ Խնդիրը շենքերի մեջ չէ, խնդիրը որակյալ կրթություն ստանալու մեջ է, շենքերը դրանք միջոց են, նպատակ չէ։ Շնորհակալություն։ Վերջացրեցիք հարցը, ի՞նչ է առաջին անգամ չի։ Որտեղ։ Ուրեմն իմ կնոջ Facebook-յան էջը ես տենց առանձնապես չեմ հետում, բայց այդ դեպքը ինչի մասին, իմ կինը պատասխանել է, այդ տվյալ անձի մտեք այդ, չգիտեմ ինչ անվանեմ, գրառումը, գրառման մեջ ինքը մեկնաբանել է, և այն ինչի նկատի ունեցել տվյալ անձը, ինքն ընդհանրապես չի էլ նկատել, և դրա մասին ինքը գրել է իր կարծիքը, իր մեկնաբանությունը, կարող եք ընթերցել, բայց ես ուզում եմ տվյալ անձին, ով որ նման աղմուկ և գիտեք ինչ է արել, ինքը էլեմենտար մանիպուլյացիա մոնտաժ է արել, խոսքը վերաբերել է լրիվ ուրիշ բանին, ինքը այնտեղ իրեն հետարքրող, իրեն սնուցող մի հատ ինչ-որ միտք է գտել ու դա է տարածել, ինչը որ տիկին ինչպես դուք ասեք չերել նկատել, ինքը դրա մասին գրել է, բայց դա չի խնդիրը։ Տվյալ անձին ես խորհուրդ կտամ լսել տաղանդավոր երգիչ Վլադիմիր Վիսոցկու մի հատ հայտնի երգ ու ընդհանրապես կեղտոտ կոշիկներով չմտնեն սրբավայր և չապականը, թող զբաղվեն հանրօգուտ գործով։ Չի կարելի մարդկանց դժբախտության վրա կառուցել երջանկություն, այսքանը, և վերջակետ։ Շնորհակալ եմ։